Շատերն են ասում, որն է այսօրվա հրատապ հավաքի ակցիայի նպատակը։ Նպատակները մի քանիսն են։ Բայց ամենակարևորը դա այն է, որ մենք ես կապիտուլյանտ ուրացողների նման Եռաբլուրը չենք ուրացել, որ մենք Վազգենի, Մոնթեի, Աստոր Գաշոտի, դուշման Վարդանի ժառանգներն են, որ մենք անկախ ուրից իշխան Հայաստանի, հայկական ու անկախ Արցախի, Աշոտ Լավասարդյանի, Անդրանիկ Մարգարյանի, Դավանյան Արշակյանի ժառանգներն են, եւ իշխան են սրանք կանգնեն ասեն. Եվ իշկան եմ սրանք կաղրեն ասեն, որ թուկ լինելու չեն վիրավորվում, ալևից ավելի լավ հիմնավոր են, որ Արցախը Ադրբեջանինն է, Լաչինի կարիդորի խնդիրը քծել ռուսների գերպանը, մենք ասում ենք, աշխարհ, հայ ժողովուրդը, Հայաստանում կան մարդիկ, քաղաքական ուժեր, սովորական քաղաքացիներ, որոնք թքած ունեն սրանց չարժեքների վրա, որոնք անգլոսաքսոնական, նատոական ու թուրքական ֆիքս արժեքների ճանաչողը չեն։ Ինչ է տեղի ունեցել այս 4.5 տարվա ընթացքում, բոլորը գիտեք, ես չեմ բացատրելու։ Բայց մի բան իմացեք, սերերս 18 թվին բերել են իշխանության ու իրաց հոգևոր հայերից մեկը բոլտոնը ստեղասեց, որ հայ ժողովուրդը հրաժարվել պատվական ու ազգային կաղապարներից, իսկ այդ պատվական ու ազգային կաղապարներից ապրել առաջին տեղում անկախ ու հայկական Արցախն է, դուք թույլ եք տալու, համաձայնվելու եք, համաձայնվելու եք, որ սա թույլտավոր Արցախը պետք է Ադրբեջանի կազմում։ Արցախ, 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 ժողովուրդ, որպեսի աշխարհը մեզ հետ հաշվի նստի, որպեսի նույնիսկ մեր դաշտակիցին լսելի լինի մեր խոսքը, մենք պետք է ցույց տանք, որ մենք ազգ ենք, որ մենք թասիմ ունենք, որ մենք այդ Եռաբլուրի արյան ձեռքերս չեն լվացել, սա Պիղատոսի նման իր ասած շայկայով ձեռքերը Արցախից լվացել է, գործը ասել են նրան, որ դեկտեմբերի 10-ին Արցախի անկախության հանրաքվեի օրը սա եմ իր կապիտուլյանտների շայկան, գոնե մի հատ ուղեր չի եղում, դա ոնց կարա հղի, Ալիևն ու Էրդողանը կարա պատժեն, հիմա գործը ասել են նրան, այսօր պարլամենտում իրար հերթ չտալով կանգնում ասում են, դե մենք գնանք Լաչին, ինչ անենք, թող Ռուսաստանի դեսպանը գնա, այ հոգնածներ, հատեղային գնացեք Գորիսկա բան, դա գնացեք, հատեղային գնացեք Սևլիչ, հատեղային գնացեք Ջերմուկի սարերը, տղային գնացեք Ստեփանակերտ, կարանք գնաք, կապիտուլյացիայից հետո երկու տարի շարունակ սա ռիս չի արել գնալ Ստեփանակերտ, ու սա և սրա թիմը ամեն ինչ անում են, որ մենք համակերպ ենք, դուք համակերպելու եք, չեք համակերպելու, ուրեմն ամեն մեկը պետք է ձեր շրջապատում, ձեր թիմում, ձեր ընկերների մոտ, ձեր երեխաներին բացատրեք, որ չկա Հայաստան առանց Արցախի, Հայաստանի երրորդ հանրապետությունը այդ ձեր ձավը տանեմ, Արցախյան, Ղարաբաղյան շարժման արդյունքա, այս ոստե սաղ կա, այս Արցախյան շարժման արդյունքա, չկա առանձին Արցախյան հարց, կա հայկական հարցի Արցախյան դրսևորում, եւ այսօր կաղրել, տոնացար, տոնացար խաղալ, եւ 120 000 հայություն, ընդեղ ցրտի ու մտի մեջը, դա դավաճանություն չէ, դա ցրկազերություն չէ, դա աշխայամնը վատպաննը, դա ստրկամտություն էլ չի։ Այսօր ուզում եմ հստակ նշել, որ մենք կանգնած ենք շատ լուրջ ճտության առջև, սրանք մի կողմից փորձում են ազգային օրակարգը սպանել, մի կողմից ձերքերը լվալ Արցախից, մյուս կողմից ուրանալ հայոց ցեղասպանությունը, մի քանի օր առաջ գլոբալ ֆորում էր, սրանցից որևէ մեկը ռիս չարեց ու առաջին էս կապիտուլյանտը,
քննադատի Թուրքիային հայոց ցեղասպանության իրագործելու մեջ ծրացից որևէ մեկը եւ ինքը առաջինը չխոսեց, որ միլիոն ու մեկ հայություն զոհագնացել թուրքական ցեղասպան քաղաքականության։ Սա կանգնում ասում է ցեղասպանություն չիրականացնելու լավագույն ճանապարհը երկխոսությունն է։ Ինչ երկխոսություն այդտեղա ցեղասպանության դատապարտումն է գլխավոր կանխարգելիչ բանը։ Մենք իրավունք չունենք, եթե մենք մոռանանք ցեղասպանության զոհերին, մենք մոռանանք Եռաբլուրի նահատակներին, մենք հոտ ենք, մենք մարդ չենք ուրեմն։ Հզոր Լորենցի մեծ Հրանտ Մաթևոսյանն ասում է, մարդ ու անասունի արանք ու հիշողություն ա կանգնած։ Մենք հիշողություն ունենք թե չէ։ Ունենք, այո, դե որ ունենք, պետք է ապացուցենք։